առաջին աշխատանքն է։ Նապաստակը, որը հենց պատկերված է իմ լոգոյի նշանի վրա, հաջողության տխուր նապաստակ։ Տեխնիկների վրա սկսել եմ աշխատել 20 տարեկանից, YouTube-ում գտել եմ վիդեոուրոքներ ու փորձել եմ նման կերպ գործել։ Այս աշխատանքը շատ հոգնեցուցիչ է, ժամանակատար, աչքերի, ձեռքերի ցավ, հիմնականում չեմ հասնում գնալ դասի, շատ ժամանակ եղել, որ ես գումար չեմ վերցրել իմ տիկնիկների համար։ Հիմնական պատվերներս Երևանից են։ Այս մի տիկնիկը նմանակ աշխատում եմ 5-ից 7 օր։ Հիմնականում նմանակ տիկնիկներ եմ պատվիրում, ու այս Սուրբ Սարգսի տոնին ընտառաջ աղջիկը անակնկալ է անում տղային, պատրաստելով իրենց նմանակ տիկնիկները։ Ամեն անգամ Գյումրից Երևան եմ գնում պատվերները տանելու համար, ամսվա մեջ 2-3 անգամ։ Ուզում եմ հավաքել այս գումարը, որպեսզի փոքրիկ մի հատ տարածք ունենամ 20 տարեկան երիտասարդների համար։ Մի քիչ դժվար է պայքարը, քանի որ ինձ թվում է մեր երկրում այդքան շատ չի հնարավորությունը երիտասարդների համար, բայց եթե ցանկանաս, մի բան կգտնես, որով կկարողանաս ինչ-որ չափով գումար վաստակել եւ ինչ-որ չափով առաջ գնալ։